Գիտեք, ես միշտ ինչ կարամ անեմ։ Կարամ անվերջ պարկեմ։ Ամենաանհարմար տեղը ես նույնիսկ կարամ պարկեմ, սենց ասեմ։ Մի վայրկյան, հեսա նայեք ոնց եմ պարկում։ Դաժե իմ էս աթոռի վրա ես կարամ պարկեմ։ Ես երբեք չեմ կարա հոգնեմ պարկելուց։ Դիվանին նստեմ, մաքսիմում 2 րոպե հետո ես պարկած եմ լինելու դիվանը։ Ես կարամ հորիզոնական դիրքով մնամ սաղ կյանքս։ Եթե վեզ մասս դեֆորմացվե, տափակել այնքան եմ պարկել։ Մազա պակաս ես իմ վիդեոները պարկած սկսեմ նկարել։ Մազ։ Աստված ինձ ունակություն ա տվել պարկելու, ես պարկում եմ։ Ծառի վրա ես կարամ պարկեմ։ Ժայռի վրա ես կարամ պարկեմ։ Եթե դուք մտածում եք, որ ես իմ տան պոլերը մաքրում եմ, որ իմ հյուրերը գան կոշիկները հանեն, ապա սխալվում եք։ Ես մաքրում եմ, որ կարանամ պարկեմ։ Ու լավ, չկա ավելի հաճելի բան այս կյանքում, քան պարկելը։ Թե լինել աշխատանք, որտեղ կարելի է պարկել եւ աշխատել, ապա միանշանակ իմացեք, ես այդտեղ արդեն կաշխատեի։ Շիր կոմենտներում երբևիցե դու որտեղ ես պարկել, որովհետեւ ուզել ես։ Իսկ ֆոլո տալը պարկած եւս կարող եք։